Մարդիկ ասում են աշխատանք չկա, գործատուներն ասում են աշխատող չկա։ Տարօրինակ իրավիճակ է։ Ուրեմն խնդիրը աշխատատեղերի քանակը չէ, այլ նախ վարձատրությունը եւ հմտությունները։ Մարդիկ պատրաստ են աշխատել, բայց հաճախ այնքան ցածր աշխատավարձ են ստանում, որ չեն կարողանում ընտանիք պահել։ Այսինքն աշխատանքն իմաստազրկվում է։ Մյուս կողմից գործատուները հաճախ չեն գտնում պատրաստված մասնագետներ։ Առաջատար զարգացած պետություններում այս խնդիրը լուծում են շատ պարզ ձևով։ Կրթությունը կապում են աշխատաշուկայի հետ, զարգացնում են արագ վերապատրաստման ծրագրերը, մարդը սովորում է այն, ինչ պետք է տնտեսությանը եւ իր աշխատանքի դիմաց ստանում է արժանապատիվ վարձատրություն։ Հայաստանում էլ պետք է հենց սա փոխել, որովհետեւ ուժեղ պետությունը սկսվում է աշխատող մարդուց։ Երբ մարդը ունի աշխատանք, ունի եկամուտ, ունի ապագա իր երկրում։ Եթե ուզում ենք, որ Հայաստանը զարգանա, պետք է աշխատող մարդը ապրի արժանապատիվ կյանքով։ Սա է այն փոփոխությունը, որի համար պետք է պայքարել այսօր։